Հոկտեմբերի 29-ը կաթվածի միջազգային օրն է։ Այսօր խոսելու ենք կաթվածի բժշկական և սոցիալական բեռի մասին։ Բարև ձեզ, նայում եմ վիճակագրություն, վերջին 30 տարվա ընթացքում կաթվածը, գլխուղեղ կաթվածը աճում է երկրաչափական պրոգրեսիա և տարածվածություն, և հիվանդացություն, և մահացություն։ Ձեր գործնական աշխատանքում դուք տեսնում եք այս առաջընթացը ամեն օր ձեր պացիենտների թվի առումով, նկատում եք այդ պրոգրեսը, այսինքն մենք համահունչ ենք այս թվերին, թե մեր մոտ դա ավելի դանդաղ տեմպերով է գնում։ Գլխուղեղի կաթվածը հանդիսանում է գլոբալ խնդիր ամբողջ աշխարհում, այսինքն ցանկացած առողջապահական համակարգի համար մեծ մարտահրավեր է գլխուղեղի կաթվածի ինչպես սուր շրջանի բուժումը, այնպես էլ հետ կաթվածային վերականգնման փուլը։ Դրա համար Հայաստանի Հանրապետությունը ևս ինչպես ամբողջ աշխարհը խնդիր ունի կաթվածի բուժման, կազմակերպման և կանխարգելման կազմակերպման հետ։ Կաթված տարեկան միջինում մոտ 12 միլիոն նոր դեպք է գրանցվում։ Դա վերաբերվում է բոլոր տեսակ կաթվածներին՝ իշեմիկ, հեմորաբգիկ և սուբարախնոիդալ կաթվածներին։ Իհարկե մեծ բաժինը ընկնում է իշեմիկ կաթվածներին, որոնք ամբողջ կաթվածների մոտ 2/3-ն են, այսինքն տարեկան ամբողջ աշխարհում գրանցվում է մոտ 6 միլիոնի կարգին նոր գլխուղեղի իշեմիկ կաթված։ Եվ բուժումը ինչպես թանկարժեք գործընթաց է, այնպես էլ նաև երկար ժամանակ պահանջող վերականգնողական ժամանակահատված ունի, ուստի մի պահով հնարավոր չի կազմակերպել կաթվածի բուժումը։ Ձեր նշած երեք տեսակները կլինիկորեն առաջին հայացքից հնարավոր է տարբերակել, թե դա պահանջում է լուրջ հետազոտություն, որպեսզի հասկանաք ձեր բուժման տակտիկան ևս։ Կլինիկորեն միանշանակ ի սկզբանե դիֆերենցիալ, թե ինչ կաթվածի հետ գործ ունենք, բնականաբար 100%-անոց կրիտերիաներ գոյություն չունեն, որովհետև կլինիկորեն, եթե մարդու մոտ առաջանում է ամենառաջին նշանները, որոնք կարող են լինել օրինակ ձեռքի ոտքի թուլություն, խոսքի խանգարում, դեմքի ծռվածություն կամ հավասարակշռության խանգարում, բնորոշ կարող են լինել և հեմորագիկին, և իշեմիկին, դրա համար միանշանակ ասել կարող ենք միայն գլխուղեղի կաթի հետազոտությունից հետո, որը կբացառի արոնազեղումը ու արդեն իշեմիան կհաստատի տենք նաև կամ կշխտենք այլ հետազոտություններով, ինչպիսիք են MRT-ն կամ եթե կարիք լինի կատեկամ MRT պերֆուզիաները իրենց վավեմությունը որոշելու համար։ Սուբարախնոիդալ արոնազեղումները կլինիկորեն մի քիչ տարբերվում են այն առումով, որ իրենք սուր առաջացած հիմնական մեծ նշանը դա գլխացավն է կամ գիտակցության կորուստն է, որովհետև օջախային սիմպտոմատիկան էլ սուբարախնոիդալի ժամանակ գրեթե ի սկզբանե չենք ունենում առաջի պահերին։ Եթե խոսենք սեռատարիքային առանձնահատկություններից, կարծես թե կանայք ավելի հակված են այս հիվանդությանը, ի տարբերություն ինֆարկտի, որի դեպքում գերակշիռ մասը տղամարդկանց է բաժին ընկնում, ամենայն դեպս ինձ հասանելի վիճակագրությունը ի վնաս կանանց էր։ Իհարկե կաթվածի տեսակների մեջ ևս կա որոշակի սեռային առանձնահատկություններ, մոտ 10%-ով իշեմիկ կաթվածները ավելի հաճախ հանդիպում են կանանց մոտ, հեմորագիկները տղամարդկանց մոտ, հեմորագիկները ավելի երիտասարդ տարիքում են հանդիպում, նաև սեռից բացի տարիքը շատ կարևոր է, ու համեմատաբար իշեմիկների կամ սուբարախնոիդալներ, որ ավելի բնորոշ են էլի երիտասարդ տարիքին, բնականաբար սեռը, տարիքը, սոցիալական կարգավիճակը, այդ բոլորը ազդում են իհարկե ստատիստիկ տվյալների վրա։ Մասնագիտական առումով չեմ կարող չանդրադառնալ COVID-ի ազդեցությանը, արդյոք մենք ունենք COVID-ից հետո հետ համավարակային փուլում, որպես քանի որ ամեն դեպքում արյան մակարդելության վրա այն ուներ իր ազդեցությունը, հետ համավարակային փուլում որոշակի աճ դիտվում է հիվանդացության, թե առանձնապես շուտ է դրա մասին խոսել այս պահին։ Հստակ ստատիստիկա, որպես այդպիսին չեմ կարող ներկայացնել, բայց համավարակի շրջանում սուր փուլում COVID-ի բնականաբար կաթվածների քանակը բավականին մեծ աճ նկատվեց, որովհետև զարգանում էր այսպես կոչված տրոմբոցիտոպենիկ կաթվածներ, երբ որ տրոմբոցիտների քանակը նվազում էր, բայց մարդու մոտ զարգանում էր իշեմիկ կաթված, այդպիսի տենդենց նկատվել է սուր փուլում։ Հետ COVID-ային շրջանում դեռևս ոչ մի հավաստի ստատիստիկ տվյալներ չունենք այս պահի դրությամբ։ Այս շարքի հիվանդությունների համար և ընդհանրապես սոմատիկ հիվանդությունների մեծ մասի համար ռիսկի գործոնները նույնն են։ Դա ճարպակալումն է, հավելակաշը, զարկերակային գերճնշումը, քոլեստերինի բարձր քանակը և նման, հա։ Մենք անընդհատ խոսում ենք ռիսկի գործոնների մասին, ես կարծում մարդիկ տեղյակ են դրա մասին, առողջ ապրելակերպ և այլն։ Իսկ ինչու ենք մենք անտեսում այդ գործոնները։ Տեսեք, գլխուղեղի կաթվածը հանդիսանալով
ամենամահաբեր եւ հաշմանդամություն բերող պատճառներից մեկը, բայց միևնույն ժամանակ հանդիսանում է ամենականխարգելվողը աշխարհում, որի մեջ կան, այսպես ասած, փոփոխվող, պոտենցիալ փոփոխվող եւ չփոփոխվող գործոններ ազդեցության։ Եթե մենք կարողանանք ազդել այդ 10 հիմնական փոփոխվող գործոնների վրա, մենք կարող ենք 90%-ով կանխարգելել կաթվածի առաջացումը, բայց ցավոք սրտի դա եւս մարտահրավեր է ամբողջ աշխարհում, նույնիսկ ամենազարգացած երկրները իրենք կարողանում են կանխարգելումը կազմակերպել մոտ 50%-ի հասնող էֆեկտիվությամբ, որովհետև գործոնները շատ են եւ արդեն ազգային մենտալիտետից կամ այլ ֆակտորներից կախված ոչ միշտ կառավարելի։ Բայց եթե մենք կարողանանք 5 հիմնական գործոնները կերճնշում, հիպերխոլեստերինեմիա, հիպոդինամիա, օդի աղտոտվածություն, հիպերգլիկեմիա կառավարել, այս ամեն ինչը կարողանանք գոնե մոտ 50%-ով կանխարգելում իրականացնել։ Եթե հանենք օդի աղտոտվածությունը, մնացածը անհատի մակարդակով մոդիֆիկացվող ռիսկի գործոնների մասին են, այսինքն մարդը գրեթե 80%-ով ինքը կարող է կառավարել եւ կանխել ինսուլտի զարգացումը։ Այո, միանշանակ դրա համար անընդհատ պետք է լուսաբանել մարդկանց, հասցնել նրան, որովհետեւ մինչեւ չեն հասնում մահճակալին հիվանդի, չեն կարողանում պատկերացնել, թե ինչ են կորցնելու այդ ծխելու կանոն սննդակարգի կամ մյուս ռիսկերի հետ առնչվելով օրվա ընթացքում։ Որոնք են կաթվածի առաջին ահազանգող նշանները եւ այդ ոսկե պատուհանը, որ հնարավորինս արագ դիմեն բուժօգնության։ Ցանկացած առաջացած սուր նյարդաբանական դեֆիցիտ պետք է գնահատել որպես հնարավոր պոտենցիալ կաթվածի սկիզբ։ Դա կարող է լինել ձեռքի ոտքի թուլություն, տեսողության խանգարում, հավասարակշռության կորուստ, խոսքի խանգարում, դեմքի ծռվածություն։ Ուստի ամբողջ աշխարհում ստեղծվել են տարբեր սանդղակներ, որոնցից ամենակիրառելին օրինակ ֆաստն է կամ բիֆաստը, որ ներառում են այդ սիմպտոմները։ Իրենք տարածում լուսաբանվում են բոլոր տարիքային խմբերում, նույնիսկ մանկապարտեզում արտասահմանում սովորեցնում են, որ եթե տանը տատիկիդ կամ պապիկիդ հետ միայնակ կլինես ու կտեսնես այս թվարկած սիմպտոմներից մեկը, առանց մտածելու վերցրու զանգի 911, ոչ թե ծնողին, հարևանին, այլ ահազանգի շտաբ օգնություն, որովհետև առաջի 4 ժամում, եթե կարողանանք մարդուն ճիշտ օգնություն ցույց տալ, մենք կանխարգելում ենք ոչ միայն հաշմանդամությունը, այլ մահացությունը։ Դե համար այդ ոսկի ժամանակը, որը նույնիսկ հրոպեների հաշվարկով է գնում, երբեք պետք չի կորցնել։ Իհարկե բավականին ծախսատար բուժման մասին դուք նշեցիք, ինչքանով է այս պահին Հայաստանի համար կաթվածը բեռ առողջապահական համակարգում եւ ինչ լրացուցիչ ծախսատարություն է այն պահանջում։ Եթե խոսենք միջազգային տվյալներից, աշխարհում տարեկան մոտ 800 միլիարդ դոլար է օգտագործվում գլխուղի կաթվածի բուժման համար, դա կլինի սուր փուլի բուժում, վերականգնողական բուժում և նաև կանխարգելման համար կիրառվող ծախսերը։ Միջազգային հետազոտություններ կան, որ ցածր կամ միջին զարգացածության երկրներում, իմ համեմատ զարգացած երկրների, մենք ունենք կաթվածի երիտասարդացում, այսինքն 15 տարով ավելի երիտասարդ է կաթվածը մեր կարգի երկրներում, հետևաբար կաթվածի թիրախ հանդիսանում են ավելի երիտասարդ մարդիկ, ովքեր ծախսերը աշխատանքային ժամանակահատվածում են գտնվում, եւ դա նաեւ էկոնոմիկայի վրա ունի բացասական ազդեցություն։ Այդ ծախսերը, որ հաշվել են, դրանք մոտ 50 միլիարդի ծախսեր են անում, երբ որ պացիենտը ստիպված է չաշխատել եւ նրա հարազատը ոչ միայն իր փոխարեն է աշխատում, այլ նաեւ չի կարողանում ժամանակ հատկացնել լիարժեք աշխատանքի համար։ Հետևաբար կանխարգելումը միշտ ամեն հիվանդության առումով լավագույն բուժում է, ուստի կանխարգելման համար կատարվող ծախսերը արդարացված են լինում բոլոր տնտեսությունների համար։ Ըստ միջազգային նույն հաշվարկների, եթե օրեկան ցանկացած մարդու հաշվով ծախսվի 1 դոլարի կարգի, 10 դոլարի կարգի հետ է վերադառնալու առողջության վրա կատարվող ծախսերի քանակը, հետևաբար պետք է միշտ առաջնային ակցենտը դնել պրոֆիլակտիկայի վրա ցանկացած հիվանդության, այդ թվում նաև կաթվածի, որը շատ կանխարգելվող է։ Շնորհակալություն։